Շուշիի հրաշագեղ կոթողի ռեալական ուսումնարանի ավերակների ֆոնին 3 երաժշտական հրավառություններ։ Առաջին անգամ հայ բեմին կայացել է Սասունցի Դավիթ օպերայի համաշխարհային պրեմիերան։ Այն երբևէ որևէ տեղ չի բեմադրվել, մինչդեռ արցախցի կոմպոզիտոր Հարո Ստեփանյանի կողմից ստեղծագործությունը գրվել էր 1936-ին ազգային հերոսական էպոսի 1001-ի տոնակատարությանը։ 71 տարի առաջ, եթե մենք հիշենք ինչպիսին էր ուրեմն սովետական միությունը 36 թվականին, 37 թվի այդ բոլոր արհավիրքները, որոնցով անցավ ամբողջ սովետական ժողովուրդը, այդ թվականներին այս թեմայով օպերա գրելը խիզախություն էր։ Հարո Ստեփանյանը սխրանքի պես մի բան է արել։ Ընդհանրապես հայի գենետիկ կոդի մասին էպոսը հայ արվեստագետների ստեղծագործություններում արժան նույնս չի արտահայտված։ Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարը գտնում է, որ էպոսը հանրահռչակման աղերս ունի։ Հրաշալի է, որ մենք արդեն ունենք Սասունցի Դավիթ օպերա, որովհետև մեր էպոսը վաղուց արժանի էր շոշափելի դարձնելուն։ Անկախության տոնին խորհրդանշական ձևով Սասունցի Դավիթը բեմ բարձրացավ։ Հայ ժողովրդի ազատատենչ ձգտումներն ավելի քան վառ ու սուր էին արտահայտվել Շուշիի ազատ ու մաքուր երկնքի տակ։ Դավթի դերակատարը մեծ պատասխանատվություն էր կրում այդ առումով։ Իմ մոտ մեծ պատասխանատվություն էր, որ կարողանամ իսկապես այնպես մատուցել, որ ժողովուրդը այդ ուժը հերոսի ստանա։ Հերոսականի եւ ողբերգականի զուգորդումը, իրար հակադրվող ազատասիրության ու բռնության, քաջության ու վախկոտության բախումներն ուժեղացրին օպերայի արտահայտչականությունը, ինչը նկատել էին նաեւ օտարերկրյա հյուրերը, որ ներկա էին Սասունցի Դավթի առաջնախաղին։ Հրաշալի ներկայացում էր, հպարտ ժողովուրդ է ապրում այստեղ, տպավորիչ էր հատկապես ավերակների միջից կերպարների վեհկեցվածքը, եւ ինչպես երևում է արցախցիներն էլ նույն կերպ են ապրում։ Այս ամենի մեջ ոչ կար ժամանակների հրաշալի համադրություն, հատկապես վերջաբանը ներկայացման շատ ուժեղ էր, որը ռեկվիեմի վեհություն ուներ, կարծում եմ դա համապատասխանում էր նաև ղարաբաղցիների ոգուն։ Վեր հանել արցախցի կոմպոզիտորների ստեղծագործությունները, որոնք ժամանակի լռության քողի տակ են դեռ մնացել, նաև այս նպատակով են կազմակերպվում մշակութային նմանատիպ իրադարձությունները։ Հարո Ստեփանյանը արժեքավոր ներդրում է ունեցել հայ կամերային գործիքային եւ սիմֆոնիկ երաժշտության մեջ, նաև մեծ է նրա դերը ազգային օպերայի զարգացման գործում։ Առաջնախաղին հրավիրվել ու ներկա էին նաև կոմպոզիտորի թորնուհին ու երկուծորները Կանադայից։ Զգացումները խեղդում են, երախտագիտություն, հպարտություն, ուրախություն, ամենը միախառնվել է իրար։ Ափսոսում եմ, որ տատս չտեսավ սա, որովհետև շատ էր երազում, որ հայրս այնպիսի տարիքում է, որ չկարողացավ գալ ու տեսնել այս պայծառ օրը։ Բայց միևնույն է, ես որպես ընտանիքի ներկայացուցիչ բոլորին մեծ շնորհակալություն եմ հայտնում, որ չմոռացան ու մեծարեցին։ Երկու գործողությամբ օպերայի հիմքում ընկած էր էպոսի երրորդ ճյուղը, որը կապված է հենց Դավթի կյանքի ու սխրանքների հետ։ Ներկայացման մեջ գերիշխող էին ծավալուն զանգվածային տեսարանները եւ բազմաթիվ խմբերքերը, որոնց մոնումենտալությունը լիարժեք դրսևորվեց հատկապես վերջաբանում, որն էլ արժանացավ բուռն ծափողջուների ու օվացիաների։ Հետաքրքրական էր նաեւ, որ օպերայի բեմադրության համար մեկտեղվել էին աշխարհագրորեն լայն տարածության ստեղծագործողներ։ Նախագծի հեղինակն ու ղեկավարը Երևանից Սարինա Ավթանդիլյանն էր, դիրիժորը Սուրեն Շահիջանյանը Ֆրանսիայից, ռեժիսորը Արմեն Փիրի Մասիհին Ֆրանսիայից, խորեոգրաֆը Արսեն Մեհրաբյանը Շվեդիայից, ոճաբան Սվետլանա Խամուտովան Ռուսաստանից։ Դեսկ նվագախումբն ու բալետային խումբը ներկայացնում էր Սպենդիարյանի անվան օպերային եւ բալետի թատրոնը, խմբերքերը Հայաստանի պետական հովերկամերային երգչախումբը։ Ես հիացած եմ մեր կատարողներով, որոնք որ Հարո Ստեփանյանին արշանի ներկայացրեցին այսօր, իր երաժշտությունը առաջին անգամ բեմ հանելով հպարտությամբ կարողացանք այն ներկայացնել։ Սուրբ օր է, սուրբ վայր է, սուրբ կատարում է։ Մեծ պատիվ է անել այս հերոսական օպերան բեմականացնելը, այնքան լավ իմ զգացողություն է մեզ մոտ բոլորիս մոտ, որտեղ սա հաղթանակ է, որովհետև ունեցանք եւս մեկ հայկական օպերա եւ դրա հետ մեկտեղ ամենակարևորագույն բանը դա հաղթական հոգին է։ Это будет, конечно, в репертуаре театра, и я думаю, что мир узнает вот новое произведение. Ինչպես անցյալ 3 տարիներին, այս անգամ էլ երաժշտական այս բացառիկ իրադարձությունը կայանում է Հայաստանի Հանրապետության նախագահի տիկին Ռիտա Սարգսյանի բարձր հովանու ներքո, նաև աջակցությամբ Արցախի Հանրապետության մշակույթի եւ երիտասարդության հարցերի ու Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարության։ Սասունցի Դավիթ վիպապատմողական օպերան ձոն է իշատակ հայկական երկու հանրապետությունների անկախության համար իրենց կյանքը նվիրաբերած սուրբ նահատակների։ Այն նվիրվել է Արցախի անկախության օրվան, Շուշիի ազատագրման 25-ամյակին, Հարո Ստեփանյանի 120-ամյակին, Դերենիկ Դեմիրճյանի 140-ամյակին։ Օպերան դիտելու են եկել նաև հայկական երկու հանրապետությունների առաջնորդները։ Սասունցի Դավիթը Շուշիի բաց երկնքի տակ հնչեց որպես օրհներ քաջության, որպես
որպես հավաստում մարդկային ոգու արիության։